Սիրելի հեռուստատի տողներ, ասում ենք ձեզ բարի լույս, բարձր տրամադրություն, տաղավարում աշխատում են Անին և Էդգարը, բարի լույս։ Բարի լույս Սիրելյանի, շնորհակալություն ձեզ, որ նախընտրեցիք Ֆորտունա մարզային հեռուստաընկերությունը, մաղթում ենք ձեզ հրաշալի օր և թող որ այս օրը ստեղծագործական ծիրքով հատկապես օգտված լինի ձեզ համար։ Այո, թեև դրսում ցուրտ է, բայց թող որ այն ձեր տրամադրության վրա առհասարակ չազդի և մենք էլ կարողանանք ձեզ համար ապահովել բարձր տրամադրություն։ Բարձր տրամադրության գրավականներից հիմնականում նաև մեզ համար, հատկապես հայերիս համար, շատ ուշադրություն ենք դարձնում սուրճին և այսօր ուզում ենք խոսել սուրճի օգտակարության և ոչ այնքան օգտակար կողմերի մասին։ Եվ այժմ նրա գերբնական ուժի մասին ենք խոսելու սիրելի հեռուստադիտող, և այսպես մեզանի շատերը նույնիսկ չեն պատկերացնում այսպես առավոտը առանց մեկ բաժակ տաք սուրճի, և գուցե այդ մտերմիկ զրույցը հարազատների և ընկերների հետ այդքան էլ հաճելի չի լինում, մինչև չի այցելում մեզ այդ հաճելի բույրով սուրճը։ Սիրելի բարեկամներ, գիտնականները տարբեր ուրեմն փորձարկումներից հետո որոշել են և խորհուրդ են տալիս այսպես օրական 2-ից 4 բաժակից այսպես ավել չխմել, որովհետև նրա մեջ կա բազմաթիվ քիմիական նյութեր, այսպես թմրեցնող ազդեցություն ունի, ինչը որ բավականին վատ ազդեցություն կարող է ունենալ մեր օրգանիզմի վրա։ Եվ ինչպիսի բաղադրություն ունի նա։ Կոֆեինի քիմիական կառուցվածքը անվանում են 3-մեթիլքսանտին։ Ջրի հետ միանալով այն առաջացնում է կոֆեդին C7H12N4O։ Կոֆեինը ալկոհոլիտ է, որը, ինչպես արդեն ասացի, թմրեցնող հատկություն ունի և տարբեր հատիկների մեջ այսպես կա, սուրճի հատիկների մեջ թմրեցնող հատկություն ունի 2%-ով, թեյի տերևների մեջ մինչև 4%, կոլայի հատիկների մեջ ունի 6%, կակաոյի հատիկների մեջ մինչև 4%։ Օգտագործվում է տարբեր ըմպելիքների մեջ, սիրելի բարեկամներ, նաև ունենում է խթանող ազդեցություն նյարդային համակարգի վրա։ Մարդկանց մեծ ամասնության մոտ կոֆեինի ազդեցությունը ժամանակ այսպես արագացնում է և խորհուրդ են տալիս, ովքեր որ ընդհանրապես առհասարակ աշխույժ մարդիկ են, օգտագործեն բավականաչափ քիչ, որովհետև նրա ժամանակ արդեն կոֆեինի ազդեցության ներքո էլ ավելի արագանում է։ Եվ հիմնականում բժիշկները եկել են այն եզրահանգման, որ նորմալ քանակությամբ օգտագործումը վնասակար չի կարող լինել մարդկանց համար, և սովորական չափաբաժինը համարվում է 2-ից 4-ը, բայց իհարկե բժշկության մեջ օգտագործվում ոչ թե բնական, այլ սինթետիկ կոֆեինը, այն լուրջ ազդեցություն ունի կենտրոնական նյարդային համակարգի և սրտանոթային հիվանդությունների թուլացման դեպքում, այն նաև օգտակար է գլխուղեղի անոթների սպազմի ժամանակ, հոգեկան և ֆիզիկական աշխատունակության բարձրացման համար, նաև մանկական էնուրեզի ժամանակ։ Կոֆեին պարունակող ըմպելիքները հիմնականում արագացնում են ծերունական հիվանդությունը, այն հիվանդությունը, որ հիմնական ծերության ժամանակ են գալիս, դրա համար բժիշկները խորհուրդ են տալիս տարեց մարդկանց շատ կոֆե, սուրճ չօգտագործել, որը իհարկե կոֆեինը շատ պարունակում։ Այս ամեն դեպքում կարելի է նորմալ չափաբաժինով խմել, դա նաև հիմնականում օգտագործել գեղեցիկ, ինչպես ասացի, փոխհարաբերությունների համար, շատ սիրում են սուրճի շուրջ զրուցել, չէ՞։ Օրինակ ասում են ամերիկացիք խմում են հարբելու համար, բայց եվրոպացիք սովորաբար ալկոհոլի մասին է խոսքը, ավելի շատ նրանք սիրում են շփվելու ժամանակ խմել, դա սիմվոլիկ բնույթ է կրում, կարծես ավելի հետաքրքիր է դարձնում նրան չփումը։ Սա էլ մեզ համար ընտրում ենք սուրճը որպես շփվելու միջոց, հետաքրքիր առավելության միջոց, և այսպես օրական մի 5-6 բաժակ խմբի, ինչ որ հետագայում նաև վնասակար ազդեցություն կունենա ձեզ հետ։ Սիրելի բարեկամներ, մի օգտագործեք նաև քնելուց առաջ, որովհետև ինչպես արդեն ասացինք, հարյան շրջանառությունը կարող է արագացնել, և դուք ամբողջ գիշեր տարապեք անքնությամբ։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ հիմա դիտենք գեղեցիկ տեսահոլովա, որից հետո անպայման կվերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք տաղավարում ենք և կոֆեինից փոքրինչ անցում անենք խնձորին։ Խնձորը հրաշալի միրգ է և կարելի ասել չկա մի որևէ այլ միրգ, որ այդքան խորհրդանշական իմաստ ունենա և տարբեր ժողովուրդների և ազգերի մոտ այդքան հետաքրքիր ընկալվի, և հատկապես բրիտանացիների մոտ կա հատուկ տոն, այսօր հենց խնձորի օրն է Բրիտանիայում։ Իհարկե մենք չունենք խնձորի օր, բայց մենք ունենք խաղողորդներ, կիտո, ունենք նաև
ընդհանրապես շնորհակալության տոն, որ մրգերի հետ է կապված, ամեն մեկը բերում է իր միրգը։ Դերևս հին կելտական առասպելներում խնձորը հիշատակվում էր որպես աստվածների պտուղ և անմահության աղբյուր։ Չինաստանում խնձորի պտուղը խորհրդանշում է խաղաղություն, իսկ խնձորենի ծաղիկները որպես կանացի գեղեցկություն։ Այլ ժողովուրդների մոտ խնձորը խորհրդանշում է իմաստություն, ուրախություն, բերություն, երիտասարդություն, ի դեպ անիճան մեր մոտ նաև մի արդով է դյասել մեր հաղորդունեց մեկում, նշանդրեքի տիսակատարությունը նույնպես տեղ է ունեցել խնձորի հետ կապված, խնձորը տեղ է ունեցել նշանդրեքի տիսակատարության մեջ, ասում են, երբ որ գնում էր աղջիկների հետ, աղջիկներով գնում էին եկեղեցի, երբ որ մի կին հավանում էր իր տղայի համար որևէ աղջիկա, նրա ձեռքին խնձոր էր դնում և դա կարծես նշան էր, որ մենք հավանում ենք քեզ և շուտով ինչ-որ այդ առումով մանրը ձեռնարկենք։ Իհարկե խնձորը նաև հարուստ է ֆրուկտոզայով, C, B խմբի վիտամիններով, մագնեզիում, կալիում և երկու տասնյակ այլ միացություններ, որոնք ապահովում են մարմնի էներգիան, նպաստում են ուղեղի բջիջների սնուցումը օգտակար նյութերով։ Սա օգնում է վիտամին B5-ը, որն ապահովում է շաքարի և ճարպերի յուրացումը, վիտամին C-ն արագորեն քայքայում և օրգանիզմից հեռացնում է տոքսիկներ, ահա թե ինչ հրաշալի հատկություն ունի խնձորը։ Այո, խնձորը նաև հարուստ է այնպիսի բջանյութերով, որոնք որ ապահովում են և կարգավորում են մեր օրգանիզմի մարսողությունը, հարուստ է A, B և վիտամիններով, ինչպես նաև ունի պղինձ, մագնիտ և բուսական հակաբորբոքային ֆիտոցիդներ, որոնք ամրապնդում են իմունիտետը։ Իհարկե իմունիտետին մենք հաջորդ բաժիններին դեռևս կանրադառնանք, սիրելի բարեկամներ, իսկ անգլիացի գիտնականները պնդում են, որ օրական երկու խնձոր օգտագործելուց հետո մենք այլևս բժշկի կարիք չենք ունենա։ Նաև ապահովում է երկարակեցության, ապահովում է նաև գրեթե օրգանիզմում ինչքան որ աշխատող այսպես համակարգեր կա օգտագործում և անհրաժեշտ է, որպեսզի առողջ լինենք մենք։ Սիրելի բարեկամներ, կան 7500 տեսակի բազմաթիվ խնձորներ, յուրաքանչյուր խնձոր ունի իր առավելությունը։ Ի դեպ, երբ քիչ առաջ խոսում էի բրիտանական այդ խնձորի տոնի մասին, նաև այդտեղ ամեն տարի խնձորի տոնը ներկայացնում նոր տեսակներ, որ մարդկությանը դեռ շատ-շատերին համենայն դեպս հայտնի չէ, այսինքն դեռ պատվաստում են և ամեն անգամ մի նոր տեսակ է ներկայացնում խնձորի, դա նույնպես կարծում հետաքրքիր է։ Իսկ այժմ դիտենք, թե ինչպես է հմուտ ձեռքերը ևս մեկ գեղեցիկ վարսահարդարում պարգևում աղջիկներին, դուք կարող եք սովորել, իսկ մի քիչ հետո մենք կվերադառնանք։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեզ կրկին ասում ենք բարելուս և անցում կատարենք պատմական իրադարձություններին, տեսնենք այսօրը ինչ է կատարվել։ 1520 թվականին սիրելի բարեկամներ, Ֆերնան Մագելանը հայտնաբերում է Ատլանտյան օվկիանոսը խաղաղ օվկիանոսին կապող նեղուց, որն էլ կոչում է իր անունով Մագելանի նեղուց։ Մագելանի նեղուցը հարավ-ամերիկյան մերձամաք և հրո երկրի արշիպելագի միջև է գտնվում, ափերը պատկանում են Չիլին, միանում է Ատլանտյան և խաղաղ օվկիանոսներին։ Երկարությունը մոտ 550 կիլոմետր է, նվազագույն լայնությունը 3-3 կիլոմետր, նվազագույն խորությունը նավարկուղում կազմում է 31-33 կիլոմետր։ Վտանգավոր է դառնում նավարկություն արևմտյան ուժեղ քամիների մեծ քանակությամբ, ստորջրի արժայռերի և ծանծաղուտների պատճառով։ Մագելանը ծնունդով պորտուգալացի է, հստակ նրա ծննդավայրը պարզ չէ, ոմանք ասում են, որ այն գուցե Սարբոզա քաղաքն է, բայց հնարավոր է նաև ծնվել է Պորտու քաղաքում։ Ծովագնացի ընտանիքի մասին շատ քիչ ինֆորմացիա կա, հայտնի է, որ հայրը եղել է Ռուի կամ Ռոդրիգո Մագալյանշը, որը մի ժամանակ եղել է Այվերու ամրոցի կառավարիչը։ Մայրը Ալդա դե Մոսկիտան է, Մագելանից բացի նրանք ունեցել են 4 երեխաներ, ի դեպ եղել են ազնվական ընտանիք։ 7 տարիքում Մագելանը եղել է Խուան II-ի կնոջ Լեոնորա Ավիսկայա թագուհու շքախմբի անդամ։ 1498 թվականին, երբ որ պորտուգալացիները բացահայտում են Հնդկաստան տանող ճանապարհը, նրանք արդեն կարծես Վասկո դա Գամայից հետո սկսում են ճանապարհորդել այդ ուղությամբ և կարծես ուզում են գրավել արևելքը։ 1505 թվականին փոխարքա Ֆրանսիշկու Ալմեդայի նավատորմի մեկնման համար արդեն բավարար քանակությամբ նավաստիներ չկային և այն ժամանակ այդ նավատորմի համենայն դեպս անդամներից մեկը նաև Մագելանն էր և այն ժամանակ, քանի որ քիչ էին և լավ նավաստիներ չկային, այդ արքիրները ինչն է, որ նրանք չգիտեին ձախը և աջը, և աջ թիակի վրա կապում էին սխտորը, իսկ ձախի վրա սող, որպեսզի իմանան որ կողմ պետք է գնան և ինչպես պետք է նավը վարեն։ Այդ առաջավախմբի կազմում, ինչպես նշեցի, Մագելանն էր որպես ռազմիկ։ Ահա այսքանը մեր
մեզ համար հայտնի այդ ճանապարհորդողի համար։ Իսկ պետք է հիմա հանդիպենք, առաջարկենք մեր գործընկերուհու տեսանյութը, որից հետո սիրելի բարեկամներ նորից կմիանանք մեզ։ Ողջույն։ 4 ընկեր, 1 հարսնացու, լիքը խնդիրներ եւ հանճարեղ լուծում։ Կարծում եմ արդեն հասկացաք, թե խոսքը ինչի մասին է։ Դե իհարկե, քիզի հարավ նոր կինոկատագերգության մասին է։ Անկեղծ ընկերություն, սեր, ազգացներ։ Սոջանի Բեկյանի, Դիանա Մալենկոյի, ՀՏ Հայկոյի, Մկոյի, Միշոյի, Դավիթ Թովմասյանի, Սոնա Շահգելդյանի եւ շատ ուրիշ հայտնի դերասանների մասնակցությամբ ֆիլմը արդեն մեծ էկրաններին է։ Գլխավոր պրոդյուսեր Կարեն Ղազարյանը նշում է, որ իրենք միայն կինոկատագերգություններ չեն նկարահանում, ունեն նաև այլ ժանրի ֆիլմեր, սակայն կատագերգությունները պետք չէ անտեսել։ Մեզ անհրաժեշտ են այսպիսի ֆիլմերը, որպեսզի լիցքաթափվենք, ավելի ջերմ ու բարի նայենք կյանքին, նշում է նա։ Խուր է այսօր, եւ այնքան շատ պրոբլեմներ կան կյանքում, որ անպայման պետք են այսպիսի ֆիլմեր, որ մենք լիցքաթափվենք, ավելի ջերմ եւ բարի նայենք մեր կյանքին։ Իսկ հա ֆիլմի ռեժիսոր Դավիթ Բաբախանյանը նշում է, որ իրենք հումորային տեսարաններում ոչ-ոքի չեն վիրավորել, մասնավորապես քաղաքացիական ակտիվիստների մասնակցությամբ տեսարաններում ոչ-ոքի չեն ծաղրել, իսկ քննադատությունից չեն վախենում։ Առողջ մարդը առհասարակ պետք է վախենա ինչ-որ բանից, որը ծիծաղի առաջացնում։ Մենք ոչ-ոքի չենք ցանկացել վիրավորել եւ ի նկատի չենք ունեցել։ Իսկ եթե վախենաս, ապա հումորային թեմաներով ոչինչ չպետք է նկարահանես կամ ընդհանրապես հումոր չես կարող անել։ Եվ իմ կյանքի մեջ ամենակրտսեր զուգընկերը ու մեր խաղացը։ Սոնա Շահգելդյանն առաջին անգամ է խաղում ֆիլմում։ Երկուին պետք է ունենա նաև դերասանական տաղան։ Եթե իդեպչուի չլինեի, ապա կխաղայի որոշ դերեր եւս, նշում է Սոնան։ Մկոն ֆիլմում կերպարանավորում է օլիգարխի, ու հաճախ է խաղացել այսպիսի կերպարներ, բայց այն անգամ փորձել է տարբերվել։ Կա իհարկե հիմնական ուղղվածություն, որից չես կարող շեղվել, բայց ամեն մի նոր կերպարի հիմքում դնում ես նոր բնավորություն, նոր ելևէջներ։ Վիզուալ տեսքով նույնպես այս կերպարը տարբերվում է մյուսներից, կարծում եմ ստացվել է, նշում է Մկոն։ Ինչպես նաև նա ավելացնում է, որ այս կերպարը հավաքական կերպար է եւ չկա որևէ կոնկրետ օլիգարխ, որին նրանք կրկնօրինակել են։ Ֆիլմի գլխավոր հերոսները 4 ընկերներ են, որոնք չնայած շատ տարբեր են, բայց պատանեկան տարիներին ծնված ընկերությունը նրանց միավորում է մինչ օրս։ Տղաների կյանքը կարծես թե հաջողված է եւ ի բնականոն հանգիստ նոր կընթանար, եթե նրանց նվեր չարվեր եւ մեծահարուստ Լամբերտ Խաչատուրովիչի Չիքեղ առանձնատանը անօրինական փաստիչ կազմակերպվեր։ Դե մի անգամից իմ թաղման ծախսնել հաշվեք, այդ իմ կոմից քեզ նվեր, նվեր ջան։ Տղեք մի րոպե։ Եկեք թաղման փոխարեն հարսանիքը դաս կազմակերպենք։ Ձերես առնում։ Ձեր են տալի։ Ձեր չի տալի։ Ո՞վ չի տալի։ Հյուսիս հարավ կատագերգության պրեմիերան արդեն տեղի է ունեցել Վանաձորում, բայց մեծ պահանջարկի եւ արդեն իսկ սիված լինելու պատճառով եւս մեկ անգամ կցուցադրվի Վանաձորում հոկտեմբերի 25-ին ժամը 19-ին Լոռի ժամանցի կենտրոնում։ Շտապեք ձեր գրել տոմսերը։ Իսկ մենք կհանդիպենք։ Սիրելի հեռուստադիտողներ, մեզ արդեն միացել է մեր գործընկերուհին, ասում ենք քեզ բարի լույս, սիրելի։ Բարի լույս, սիրելի Գայանե։ Բարի լույս։ Արդյոք ցուրտը քո վրա ազդում է։ Իհարկե ոչ, քանի որ իմ սիրելի եղանակն է։ Այո։ Այո։ Ի տարբերություն քեզ իմ դրամատրության վրա բավականին ազդում է։ Աշխատի որ չաստի, գունավոր շորեր է ցակնու ճիշտ էսան։ Այո։ Քեզ գույներով շրջապատի առանց այն էլ աշունը շատ գուներ է։ Աշանը շատկապես ինչ է գրավում քեզ։ Բացի ցուրտը։ Գույները։ Գույները ստեղծագործելու առիթ է տալիս։ Այո, գույները։ Եվ այսօր մենք զրուցում ենք Գայանե ջան, ինչից։ Գունավոր մրգից, թուրինջից։ Թուրինջից, ահա։ Նույն grapefruit ասած։ Այո։ Թուրինջը համարվում է շատ ջերմասեր բույս։ Այն աճում է արևադարձային գոտիներում եւ շատ է զգում ջերմության կարիք։ Դրա համար էլ այդքան գուն, այո, յուրաքանչյուր մարդ եւ յուրաքանչյուր միրգ երևի թերևս։ Ասեմ, որ թուրինջը համարվում է գեղեցկության եւ առողջության միրգ։ Մենք քիչ առաջ խոսում էինք այդ մասին եւ Անին ասաց, որ այն համարվում է սրտի բուժիչ միրգերից մեկը։ Եվ ոչ միայն շտանկ խթանող։
Այո, եւ ոչ միայն սրտի համար է օգտակար, այն օգտակար է, շատ օգտակար է լյարդի համար։ Լյարդի աշխատանքը կարողանում է շատ արագ բարելավել եւ ունի իր մեջ այնպիսի նյութեր, որոնք հակակաղցկեղային նյութեր են համարվում եւ մի քանի տեսակի քաղցկեղներ նրանք կարողանում են վերացնել, այո, չեն թողնում, որպեսզի այն զարգացում ապրի մարդու օրգանիզմում։ Դա նաև նրանից է, որ խոչընդոտում են նաև ԴՆԹ-ի հյուսվածքների ավելի թուլացմանը եւ կարողանում են ավելի ամրապնդվել այդ հյուսվածքները։ Այն անգլերենից թարգմանաբար ասում են, որ նշանակում է խաղողային, սակայն ոչ մի կապ չունի խաղողի համային հատկանիշների հետ, պարզապես, այո, եւ ոչ էլ տեսքի հետ, պարզապես ծառի վրա այն ողխույզներով է աճում, եւ ամեն մի ողխույզի վրա կարող են լինել 6-ից 18 թուրինջներ։ Ընդհանրապես մի թուրինջի ծառի վրայից կարող են արդեն հասուն վիճակով հավաքել 200-ից 300 պտուղ։ Շատ հետաքրքիր է, որ այդքան մեծ եւ այդքան փարթամ պտուղ է տալիս թուրինջը։ Այն համարվում է նաև դեմքի սնուցող եւ անգամ վզի մաշկը սնուցող լավագույն մրգերից մեկը, որոնցից պատրաստում են դիմակներ։ Այն կարող են նաև պատրաստել սպիտակեցնող դիմակներ, որովհետեւ շատ անվնաս կերպով է սպիտակեցնում մաշկը։ Հրաշալի է դարքի ինֆորմացիա էր մեզ համար, նաև օգտակար, շնորհակալություն Գայանե ջան։ Տեսնեմ, շնորհակալ եմ։ Իսկ մենք հանդիպենք Սիրի Անի ջան։ Որից հետո դիմավորում ենք մեր հյուրին, Սիրի բարեկամներ։ Լույս եմ փնտրում, խավարները տաշտշելով, եթե պետք է փշրելով, հաճախ ինձ էլ վնասելով, լույս եմ փնտրում։ Թե փշուրն է աչքս ընկնում, թե ձեռքերը սենարյունոտվում, հաճախ անգամ արյան գնով լույս եմ փնտրում։ Եվ խոսում է ձայն ականջիս, ինչ գործ ունես գնա ճամփիդ, երբ լույսն արդեն ինքնամփոփվել ու դարձել է լոկ լուսամփոփ։ Այս գեղեցիկ բանաստեղծության հեղինակին ենք այսօր մենք հյուրընկալել, եւ նա Սելի օրոստադի տողներ հյուրընկալել ենք Սուսաննա Օհանյանին, փայտարվեստի վարպետուհի, ինչու՞ չէ նաև բանաստեղծուհի։ Բարի լույս։ Բարի լույս ես։ Դրամատուրգությունը շատ լավ, շնորհակալ եմ։ Սովորաբար ինչպես է ձեր առավոտները սկսում։ Հենց բարի լույսով։ Բարի լույսով ու բարի մաղթանքներով բոլորին ու աշխարհին, իմ ժողովրդին բարի լույս եմ մաղթում։ Մենք տեսնում ենք այստեղ հրաշալի գործեր, ինչ որ մեկը արդեն սրան աշկադրել է, անունը ես չտամ։ Ինչպես են ծնվում այս գործերը, հնարավոր է հենց խոսեցինք առավոտից, որ երեկոյան պարկելուց կամ գիշերը, թե կուզ անգամ գաղափարներ կան եւ առավոտյան վեր կենակում անցնեք համիջապես գործի, տարբերակներ ունենք։ Այդպես փայտի առումով քիչ է ստացվում, գաղափարը կծնվի, ես ասենք չեմ կարող առավոտը դա իրագործել, որովհետեւ արվեստանոց եմ գնալու դրա համար, իսկ արվեստանոցը տնից բավականին հեռու է, հնարավոր է ճանապարհին մոռանամ ինչ-որ սարքելու։ Բայց երբ կհասնեմ ես իմ կոչերին, իմ անավարտ գործերին, արդեն հնարավոր է վաղուց սկսած մի ուրիշ գործ այդ գիշերվա ծնված գաղափարով ավարտվի։ Դա արդեն պահեր են գալի, որ ինձնից չի կախված, պահեր են գալի, որ դա ինքնաբուխ է ստեղծվում, իսկ պահեր կա, որ շատ եմ չարչարում, որ դա ես իրականացնեմ։ Մենք գիտենք, որ շատ է տարքիր սկիզբ կա այս ամենի, ինչպես կսվեց, խնդրեմ իշ սկսենք խոսենք այդ մասին, ինչպես կսվեց սերը այս արվեստի նկատմամբ։ Ես իսկ սկզբանե այսինքն ոչ շատ վաղ հասակից եմ սկսել աշխատել, դպրոցի բարձր դասարանում էի, այդպես երևի 9-10-րդ դասարաններում, երբ սկսեցի սպունգով աշխատել, իսկ սպունգը երկար կյանք չէր ունենում աշխատանքներից երկարակեցության համար, ես վերցրեցի դանակն ու փայտը, որից հետո արդեն ստացված աշխատանքները շատ էր դուր գալիս ժողովրդին, ինչևէ ես ընդհատել եմ 20 տարուց ավել
եւ 95 թվականից 94-95 թվականներին նորից սկսել եմ աշխատել, արդեն ավելի քան լուրջ ու ավելի քան, եթե մի ժամանակ դա սիրողական էր, ես որոշեցի, որ դա ինձ համար կդառնա նաև մասնագիտական և սկսեցի փնտրտուքս և փայտատեսակների ուսումնասիրության և նկարչության և սովորույթների, այս մի փոքր աշխատանքը, որ ձեզ շատ դուր եկավ, ես շատ լորի եմ պատկերել այստեղ, շատ լորի կա, որովհետև ասենք, ուրիշ մեկը այս կարգով չէր ջարդի փայտը, կարողա ուղի խփեր կացինը, կարողա մի ուրիշը, հետո ունենք նաև ասենք մեր փեսակոթուկ կոչված մեր ավանդական, որ ոնց պետք է փայտը կոտրել, որ հեշտ լինի։ Իսկ անգամ պատմություն կա դրա հետ կապված։ Իհարկե, եթե դու ցենտ չխփես, չես կարա հեշտ կոտրել։ Այո, որտեղ ծանրությունը ես ինքս։ Դա մենակ մասնագետը, ասենք, եւ ասենք, սա ես տեսել եմ այն մութ տարիներին, որ արդեն այն 5-6 տարեկան երեխան էլ կացինը պետքա սենց ջարդեր, սենց պետի փայտը կոտորեր։ Եվ ես չուզեցա, որ ասենք մեր ավանդույթները ավարտվեն, մեր ավանդույթները ասենք աշխարհը լուսավորվի, մենք էլ փայտը վառելու կարիք չունենանք, բայց այս սովորույթները պետքա, որ ասենք, թող պետք չգա ոչ մեկին, չի ուզենա, որ նորից կրկնվեն, նորից կան այդ օրերը, բայց եւ պետքա, որ հիշեն։ Պետքա որ հիշեն, ինչևէ մեկը հարց կտա, չէ, կասի, այ մարդիս, խի այն կացինը թարս դրել, հպատ մեկն է կիմանը կբացատրի, չէ, որ ինչի ա թարս դրած, դա թարս չի, դա փայտը կոտրելու մյուս հերթական բարդ դեպքերում այսպես է արվում։ Տիկին Սուսան, այս գեղեցիկ գործերը ցուցահանդեսներ ունեցել են։ Իհարկե, իհարկե, ես 6-7 անհատական ցուցահանդես եմ ունեցել, որից 2-ը Երևանում, 1-ը Ստեփանավանում, ես շատ մասնակցություններ եմ ունեցել, 2 անգամ մեր եկեղեցում եմ ունեցել, օրերս էլ եվրոպական ժառանգության օրերում իմ աշխատանքներն էր ցուցադրվում, միջոցառում եմ էր պատկերացնում իմ աշխատանքներով էր, ինչևէ, ունեմ բավականին աշխատանքներ, ունեմ արվեստանով ունեմ նաև կոչում, սիրելի հեռուստադիտողներ, Տիկին Սուսաննան ունի նաև կոչում։ Ինձ շատ ոգևորեց այն հանգամանքը, որ դուք մեր մշակույթը կարծես փայտի միջոցով առաջ եք բերում, եւ ինձ նաեւ շատ գրավեց այս հետարքերը ինձ համար լսել եթերից առաջ, եթե խնդրեմ, ես սիրելի հեռուստատողի համար նույնպես չեք պատմի ձեթի ստեղծման պատմությունը, ինչ այս երկու հետարքի հրաշալի գործիքներով։ Իհարկե, ես շատ եմ անդրադառնում մեր աշխատանքային թեմաներին, եւ առաջի գործը, որ պատրաստել եմ, դա եղել է վարը, որ ոնց ենք հացը ստացել, ոնց ենք իսկ հողը ոնց է մշակվել, եզների օգնությամբ, շատ դիմելով հայրս է ինձ օգնել եզների դասավորության և նշանակության և ասենք ավելի արդյունավետ աշխատելու համար, մեծ արձագանք ստացավ իմ այդ հորովել աշխատանքը, նույնիսկ ասեցին, հորովելը երգով էինք լսել, բայց հորովել, շոշափել, սա ինչ գաղափար է, որ դու ուզեցար, ես ուզեցա իրոք շոշափելի դարձնել, այն ամենը ինչ որ արդեն անցած է, մի ժամանակ արդեն 80 թիվն էր երևի, կամ մի քիչ 80 երևի 5 թիվներ, ինչևէ դա կարևոր չի, ես գնացի գյուղ, տեսա պապիս նալբանդ էր, ու տեսա, որ պապիս այդ զնդանի կողքի գործիքների մեջ խոտ է աճել, ես խիստ եւ ցավաց հոգիս, որ ուրեմն պապս չկա, իմ ամուսինս ասում է, ոնց պապը չկա, հետներս ինձնից շատ խմեց, ոնց կարելա պապը չկա, դու ոնց, ասում չէ, իմ պապի գործիքների մեջ պիտի խոտ չատ, փոշի, անգամ փոշի պիտի չնստեր, բայց այսօր ես խոտի ծիլեր տեսա, որ դա ինձ համար, եւ հենց այդ օրվանից մտածեցի, որ պապս էլ կանցնի իր մասնագիտությունն էլ, ու այդ փուքսի մասին, այդ զնդանի մասին, այդ ոչ մեկը չեն իմանալ, ու որոշեցի ես ավելի խորանալ, չգիտեի, որ սենց մի օր կգա, որ ես ավելին կանեմ, բայց հետո այդ ժամանակները ես սկի դեռ հույսել չունեի, որ նորից փայտ կվերցնեմ, կամ ես արվեստով
ես փոքր երեխաներ ունեի, արդեն երեխաներն էի մեծացնում։ Ինչևէ, ես անդրադարձա հողի մշակմանը, անդրադարձա նաև այդ նալբանդի մասնագիտությանը, այսօր ունեմ պայտում աշխատանքը, որ ոնց են եզները պայտել, չնայած այդ մասնագիտությունը պետք էլ չի գալի, եզը ոչ պահում են, ոչ է պայտել։ Հա, իսկ այ հողը մշակելուց հետո ոնց են ծորենը աղում, ես նաև այդ քարի երկանքներն էլ ունեմ, այսօր ներկայացնում եմ ժողովրդին։ Բացի այդ, նաև ձիթյան ես լսել եմ ուղակի, ես չեմ տեսել, իսկ ձեթը ավելի քան ունեցել են Լեննականի կողմերը, Շիրակի մարզում, իսկ մեր Լոռվա մարզում Ստեփանավանի, իսկ ձեթը հանելու այդ ձեռքի մեխանիկական աշխատանքը, դա արդեն վաղուց ոչ կիրառելի է, իսկ եթե կա ու այսօր կա, իրոք կա կտավատ մշակող մարդիկ կան, բայց նրանք ձեթը հանում են էլեկտրական աղասների միջոցով, այս մեծ ցալքարի միջոցով ջարդելով բոված մասան, պարունակությունը տեղափոխել են այս բուրգատան համար, ես 8 տարի արդեն տանջվել եմ, մինչև լրիվությամբ կարողացեմ վերարտադրել, թե ինչ եմ սարքում, այդ սարքածը արդյոք իմ սարքածը ճիշտ նայել, եւ կանչեցի կեսրարից քրոջը, որ իրանք փոքր ժամանակ օգտագործել են, ասել ճիշտ արած, բայց ինձ օգնել է մի մարդ, ով 12 տարեկան ա եղել, երբ որ օգտագործել են այս ձիթյանքը, ինքը իր 12 տարեկան ժամանակվա հիշողությունը վերարտադրելով ինձ բացատրել է Ռուբիկ Ծայցյան, որից շատ շնորհակալ եմ, եւ Ժաննան, որ այսօր չկա, Իրակինը, ինձ բացատրեցին իրանց մանկությունից, հանեցին այս ձիթյանքի բուրգատան պատկերը, որ ես կարողանում եմ այսօր ներկայացնել, որ ոնց են նախկինում ձեթը ստացել։ Դուք ուղղակի անգնահատելի աշխատանքին կալում, շնորհակալություն ենք հայտնում ձեզ, իսկապես շատ հետաքրքիր է, հատկապես որ փայտի եք սիրում աշխատել։ Բոլորն էլ, որը ինձ բան հուշի, որևէ բան, եթե հուշեց, բոլոր փայտերի հետ էլ աշխատում եմ, ստեղ ներկայացրած էս ինչ Լորի, Լորենի, Սահացիա, Սահաճարա, ասենք էս մի փոքր բանի մեջ արդեն 3 տեսակ կանա Լորենիա, դա տարբեր, Սահաճար ու էլի Լորենի, տարբեր փայտերից եմ աշխատում, կարևորը պատկերը ստանան։ Իսկ ծնողները կողմ են եղել այսպես հետաքրքիր մասնագիտության։ Իհարկե ոչ, եթե կողմ ունեին, ես վաղուց նախեսքան չէի չարչարվի, երբ որ դու ունենում ես ինչ-որ Լորվա ասած թիգունք ես ունենում, նախ արգելքի եմ հանդիպել ու ես աշխատել եմ մենակ հաշվապահ լամպերի գործարանում, 76 թվականից ես լամպերի գործարանում, 75 թվականից լամպերի գործարանում աշխատել եմ, իսկ արդեն ես նեղ պայմաններում, երբ արդեն մամաս չկար, պապաս արդեն զգաց, որ ես էլ չեմ հետ դառնա, ես իրոք պետք է զբաղվեմ այս գործով, պապաս սկսեց ինձ օգնել, իսկ դա հիմա որ հիշում եմ, որ պապայիս օգնությունը ինձ համար ինչքան մեծ էր, նա անդառից ինձ համար կոճղեր էր բերում, որի հնարավորությունը ես չունեմ, որ ես այսօր գնամ անդառ ու կոճղեր բերեմ, ես այ վաճառողների ծառել եմ դեռ 10-ականի տարի առաջ, իսկ այսօր նվիրում են ինձ, տեսնում են, գործնանում եմ, ամենքը տարբեր տեղերից նվիրում են։ Աշակերտներ ունեք Տիկին Սուսաննա, այս գերեզմանը։ Դե նայած ասենք, ունենում եմ, բայց ոչ ասենք, հիմա շատ այս համակարգիչներին են գնում, շատ ասենք սպորտի են գնում, բան փայտին եկող շատ քիչ կա կամ չկա։ Երազանքներ կա, ինչ-որ մի շատ ավելի բարդ, ինչ-որ մի շատ ավելի մեծ աշխատանք կատարելու։ Այդպես չի ասի, ամենքն էլ նա մեծ են իրան չափով, բայց դա ոնց որ պահն է թելադրում, հետո ուժը, երազանքը մի բան է կարողանալ կատարելը, մի ուրիշ բան է, երբ որ ուժը
ցանկությունն ու հնարավորությունը տարբեր են, չէ՞ հնամ։ Ասենք մեծ արցանի, ասենք որ դրսի արցանի, եթե ուժ ունենայի, սիրով կանեի։ Այդ հետաքրքիր հայկական գործիքները 8 տարի կա, որ 8 տարի է պահանջել։ Կան էլի գործիքներ, որ ուսումնասիրում եք եւ էլի արդյոք մետաղական կարող։ Անպայման բոլոր աշխատանքներն ուսումնասիրում եմ։ Եթե ես չուսումնասիրեի արագիլների ոտներ սխալ թարսի, որ թարս ցալեի, չէի կասի, ես ինչ ես արել։ Ամեն ինչ ուսումնասիրում եմ, ամեն ինչը։ Հիմա կա նման process, որ ինձ հատկապես այդ արքի հայկական մշակույթին վերաբերող գործիքներ, որ ինչպես ենք ինչ-որ բան ստացել։ Հիմա ասենք, այ ես բարել չեմ կարողանում, նախանձում եմ բարողներին, բայց շատ իմ գործերի մեջ տեղ են գրավում նաև բարը։ Ունեմ 1.6 մ բարձրության գայանե բալետը Պոպոկի փայտից, այսօր աշխատում եմ ժողովրդական պարուհու վրա։ Ժողովրդական պարուհի մի քիչ գերանը թույլ չտվեց, որ պարուհիս թևերը լայն բացի, ստիպված 1.70 մ էր գերանի բարձրությունը, ուզեցա տենց էլ անեմ, բայց գերանը նեղ էր, ստիպված եղա մի քիչ կտրեմ ոտի տակից, ու արդեն արցանս կփոքրանա, չափերն արդեն երակի աշխատանքը, բայց ամբողջական փայլնի հնարավոր չի կպցնել։ Այդ էլ հնարավոր ու չի չէ, բայց ասենք ես ինձ համար ավելի լավ ամբողջականից աշխատել, ինձ համար ավելի բան, քան թե խնդրեմ, դա կպցնելու դեպքում դա հաստոցներ են պետք, իսկ հաստոց օգտագործելու համար խնդրանք է պետք, որ ես պետք է ուրիշի խնդրեմ, իսկ ավելի լավ է ես ինքս իմ գերանի հետ կռվեմ։ Սելի հերսայտողներ, սա ես կարելի ասել նախանձելի վիճակում եմ գտնվում, ես հիմա իսկապես հպարտ եմ այն աշխատանքները, որ տեսա, ինձ եւս մեկ անգամ ուզեմ նշել այն հայկական ավանդական գործիքները, որ տեսանք, իսկապես սա հետագայում մեր սերունդին շատ է պետք գալու, տեսնել թե ինչպես են իսկապես հողից, շատ հաճախ ասում ենք մենք հայերս հողից հաց են կամել, իսկապես հետաքրքիր տեսնել թե ինչպես են դա կատարվել, եւ ձեր օգնությամբ մենք արդեն մեզ համար շատ բաներ պարզ եւ կարծեմ դեռ շատ գործիքներ կուսումնասիրել։ Շնորհակալություն եւս մեկ անգամ այս գեղեցիկ գործերի համար։ Ահա այստեղ մենք տեսնենք հորովելը, թե ինչպես են ծառայունպես խորթակցել եք, այո։ Անպայման, առաջի հերթին։ Տիկին Սուսաննա, քանի որ մեր ժամանակը սուղ է, ի՞նչ բարեմաղթանքներ ունեք մեր լոռեցիներին, ձեր հարազատներին, ընկերներին, խնդրեմ։ Կուզենայի աշխարհին խաղաղություն լինի, բոլորն առողջ լինեն, ու աչքերը մի քիչ շպտան, ուրախ լինեն, մի քիչ ավելի փայլուն աչքեր ունենան բոլորը, բոլորը առաջի հերթին աշխարհին խաղաղություն լինի, որ ամենքն էլ իրա բնակավարում հանգիստ աշխատի։ Երջանկության ծով եմ դարձել, սիրով գրկեմ քեզ իմ ծովում, երջանկության ծով արցունքներով գրկիս խեղտեմ կարոտդ ծով, քո ծննդյան օրացույցին երջանկության ծովս նվեր։ Շնորհակալություն ձեզ, որ մարդկանց երջանկության եւ ուրախության համար դուք ձեր փոքրիկ լումաններ եք դնում։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ դուք մնում եք մեր հետ եւ տեսնենք ինչ է սպասվում առջևում։ Սիրելի այտողներ, հիմա ուզում ենք խոսել իմունային համակարգից, անիջանից համար ամենա մարդու մեջ ամենա զարմանալի երևույթներից մեկը դա իմունային համակարգն է, թե իսկապես ինչ հրաշալի ձևով է մարդը ստեղծված, որովհետև եթե կան հիվանդություններ, նրանք քայքայում են մեզ, ասած մեր օրգանիզմը ստեղծել է ինքնապաշտպանական մի այնպիսի բան, որ կարողնա պայքարել այդ ամենին, որովհետև եթե չլիներ իմունային համակարգը, յուրաքանչյուր հիվանդություն մենք հետո մենք հյուսենք եւ գար անխուսափելի մահը, բայց անընդհատ կան բջիջներ, հյուսվածներ, որոնք անընդհատ պայքարում են յուրաքանչյուր օտարացին բջիջների դեմ, եւ դա կոչվում է հենց մեր իմունային համակարգը, այն հիմնականում գտնվում է նշագեղձերում, փայծախում, ավշային հանգույցներում, ողնուղեղում եւ տիմուսում։ Իմունիտետը հատուկ մարմիններ է արտադրում, որոնք պայքարում են օտարացին այդ վատ բջիջների դեմ եւ ապահովում են մեր առողջությունը։ Հիմա ուզում եմ ներկայացնել օգտակար խորհուրդներ, հատկապես ձմռանը, երբ որ մենք շատ կարիք ունենք իմունիտետի, որովհետեւ այդ ժամանակ արդեն հիվանդությունները կարծես ավելի սրվում են եւ ուզում են ներթափանցել մեր օրգանիզմ։ Եվ նրանցից առաջինն է
մարզվեք։ Առաջինը պետք է մարզվենք, սիրելի բարեկամներ, բազմաթիվ հետազոտություններ ցույց են տվել, որ չափավոր ֆիզիկական վարժությունները օրգանիզմում մեծացնում են վարակների դեմ պայքարող, այսինքն տվյալ բջիջների դեմ պայքարում ենք մենք բավականին մանավանդ առավոտյան, սկսեք ֆիզիկական վարժություններով եւ բարձրացրեք իմունային համակարգը։ Հաջորդ խորհուրդն է՝ նիհարեք, ավելորդ քաշը բարձրացնում է մի քանի հիվանդությունների բարձրացման ռիսկը, որտեղ ճարպային բջիջները, եթե շատ են նպաստում բորբոքային գործընթացներին, որոնք էլ վնասում են հյուսվածքները։ Սիրելի բարեկամներ, պետք է սնվենք առողջ սնունդով, որովհետև շաքարի եւ հագեցած ճարպերի ավելցուկը ճնշում է մեր իմունային համակարգում գտնվող բջիջների վրա։ Հանգստացեք, քիչ քնելը նույնպես ազդում է մեր իմունային համակարգի վրա եւ պետք է առնվազն գոնե 7 ժամ քնել, որպեսզի մեր իմունային համակարգը լավ աշխատի։ Միայն ուզում նշել, որ հետարքիր է մեր օրգանիզմ գործող իմունիտետը, որովհետև նա կարողանում է տարբերել իրենը, որովհետև մեր օրգանիզմում էլ ինչպես մեզ հայտնի է, կան մանրեներ, բայց օգտակար մանրեներ են, բայց երբ որ դրսից վնասակար մի ուրիշ օտար մարմին է գալիս, այդ դեպքում մեր իմունիտետը կարծես անտիվիրուսի պես, հակավիրուսի պես կարողանում է անչափ գտնել նրան եւ պայքարել նրա դեմ, սկսել արտադրել նրա դեմ մանր։ Առաջացնում է ուրեմն հակաթույներ, որն էլ ամեն ձևով կարողանում է այդ տվյալ օտարածին մարմինը, որ ներթափանցել է մեր օրգանիզմ, դուրս հանել եւ մենք կարողանանք արդեն առողջանալ։ Հրաշալի է։ Նաեւ մեզ համար շատ օգտակար է, մեր օրգանիզմի համար, չգիտեմ իմունիտետը կարող է բարձրացնել թե ոչ, բայց հումորային 6 կադր պետք է դիտենք, որ նույնպես մեզ համար շատ լավ է։ Դիտենք եւ վերադառնանք։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն տաղավարում ենք եւ այս բաժնում խոսելու ենք մեր եւ ձեզ համար շատ կարեւոր թեմաների մասին, մրսածության մասին եւ հազի դեպքում ինչպիսի բաղադրատոմսեր ենք մենք ձեզ առաջարկում։ Եվ վերցնում ենք սև բողկը, լվանում ենք առանց կեղևը հեռացնելու։ Հանում ենք տակը եւ հարթ վիճակում, որպեսզի այն տեղավորվի ամանի մեջ, եւ բացված մասում ավելացնում ենք մեղր։ Օրվա ընթացքում մեղրը եւ բողկի հյութը խառնվում են իրար, լցվում են ամանի մեջ, որը որ կարող ենք օգտագործել օրական 2-ից 3 անգամ։ Եվ ընթացքում նաև, քանի որ մեղրը պակասում է, ավելացրեք մեղրը եւ օգտագործեք այն, հետ շատ լավ բուժիչ միջոց է հազը ընդհանրապես պակասեցնելու եւ վերացնելու համար։ Բողոքը նաև պարունակում է կարևոր մեզ համար վիտամիններ B, C, PP եւ այլ վիտամիններ, որոնք օգտակար են մաշի, մազերի, աչքերի, բերանի խորոչի, լյարդի եւ այլ օրգանների առողջության համար։ Բողոքը նաեւ խթանում է ստամոքսահյութի արտադրությունը, որով եւ մեր ստամոքսի գործունեությունը, մասողությունը շատ ավելի լավացնում է։ Բողոքի հյութն օգտագործում են նաեւ սակավարունության դեպքում, ինչպես նաև միզամուղի համար հրաշալի միջոց է, միզամուղ հատկություն ունի։ Հիշեցնենք նաև օրգանիզմում B վիտամինի պակասը կարող է հագեցնել նյարդային համակարգի թուլացման, մազաթափության եւ այլ վադիերույթների մեզ համար, մեր օրգանիզմի համար։ Ինչ անենք, որպեսզի փափկացնենք հազը եւ վերացնենք կոկորտի քորը։ Վերցնում ենք ապսե կիտրոնը, բարակ կտրատում ենք, վրան ավելացնում ենք մեղր եւ պատրաստված այդ պարունակությունը օգտագործում ենք թեյի հետ, օրական երևի թե 2-ից 3 բաժակ, թե ինչքան որ ինձ թվում է օգտագործենք, այնքան ավելի օգտակար կլինի։ Կիտրոնի հետ կապված նաև ուրիշ խորհուրդ կա, վերցրեք 10 կիտրոն, խաշեք 10 րոպե դանդաղ վառվող կրակին, որպեսզի այդպես կեղևը փափկի եւ շատ ավելի հնարավոր լինի նրանից հյութ կորզել։ Կիսեք լիմոնը եւ քամեք հյութը, լցրեք բաժակի մեջ, դրան ավելացրեք 2 ճաշիկ գդալ գլիցերին։ 2 լիքը ճաշիկ գդալը հավասար է 1 ունցիայի։ Լավ խառնեք եւ բաժակը միջևեր լցրեք մեղրով։ Նույն հաջողությամբ լիմոնի փոխարեն օգտագործեք նաեւ խնձորի քացախ։ Ստացած օշարակի ընդունման չափը կարելի է որոշել համաձայն հազի տեսակի։ Եթե հազվադեպ եք հազում, այդ դեպքում 1 ճաշիկ գդալ օրական կարելի է օգտագործել։ Օգտագործելուց առաջ խառնուտը լավ թափահարեք, եթե հազն անհանգստացնում է ձեզ գիշերը, ընդունեք 1 թեյ գդալ պարկելուց առաջ եւ մեկն էլ գիշերը։ Ահա, սա էլ մեր հիվանդությունների դեմ լավ պայքարող միջոց՝ կիտրոնի միջոցով։ Իսկ այժմ զարգանում են ֆուտբոլային կրքերը եւ այդ հարցում մեզ օգնում է Դավիթ Սահակյանը Ինտերֆուտբոլ բոնուսի միջոցով։ Վայելենք եւ վերադառնանք։
Սիրելի հերոսայտողներ, իսկ այս մեր վերջին բաժնում ուզում ենք տեղեկացնել օրվա կարևոր իրադարձությունների մասին եւ իհարկե թե ովքեր են այսօր ծնվել եւ այսօր 294-րդ օրն է տարվա, եւ նահանջ տարվա դեպքում կլիներ 295-րդը եւ տարվա վարտին մնացել է ընդամենը 71 օր։ Սիրելի բարեկամներ, 1805 թվականի այս օրը տեղի ունեցել Տրաֆալգարի ճակատամարտը՝ մի կողմից բրիտանական, մյուս կողմից ֆրանսիացիների եւ իսպանացիների նավատորների միջև։ 1965 թվականին հենց այս օրը Իքեյա Սեքի գիսավորն անցնում է Արեգակից 450,000 կիլոմետր հեռավորության վրա։ 1833 թվականի այս օրը ծնվել է շվեդ քիմիկոս ինժիներ Ալֆրեդ Նոբելը, որը հայտնագործել է նաև Նոբելյան մրցանակ։ 1848 թվականին ծնվել է Պոլսահայ արևմտահայերի ազգային ազատագրական պայքարի գործիչ Մկրտիչ Պորտուգալյանը։ 1863 թվականին ծնվել է հայ գրող Սիպիլը, նրա ընդհանուր անունը Զաբել Խանջեյան, մանկավարժ նաև հասարակական գործիչ։ 1957 թվականին Արցախի ազատագրական պայքարի մասնակից Վալոդիա Աղաբեգյանը։ Այսօր ծնվել է հայկական ցակումով ամերիկուհի մոդել եւ դերասանուհի Քիմ Քարդաշյանը։ Իսկ 1983 թվականին հայ շնորհալի դերասան Երվանդ Ենգիբարյանը, որը ցավոք սրտի շուտ հեռացավ կյանքից։ Սիրելի հեռուստադիտողներ, 1989 թվականին ծնվել է Ալեքսանդր Միրզոյանը, ծանրամարտիկ, Եվրոպայի չեմպիոն, նաև օլիմպիական չեմպիոն, խորհրդային ծանրորդ Օքսեն Միրզոյանի որդին է նա եղել։ Իսկ ընդամենը նրանից 2 տարի հետո ծնվել է եւս մեկ չեմպիոն, Սամար Արթուր Ալեքսանյանը, 1991 թվականին բժամարտիկ, Եվրոպայի չեմպիոն։ Թող որ Աստված տա մեր ազգին այսպես առողջություն, ուժ, կամ որպեսի կարողանանք միշտ հաղթանակներով վերադառնալ տարբեր վայրերից եւ իհարկե մեր երագույնը բարձրանա եւ մեր հիմնը հնչի տարբեր երկրներում։ Այո։ Մնացեք խաղաղությամբ, սիրելի բարեկամներ, այսօր այսքանը։ Մնացեք բարեկամ։